Ոնց ես, Լևոնչո, Մևոնչո, Բևոնչո, Գևոնչո։ Ազատ, ոնց որ այսօր դեղերդ չես խմել, հա? Ես չես ուտում։ Ազատ, մատերդ մի մտցրյա ճաշիս մեջ։ Հանգիստ, իմ աջ ձեռը միշտ լվացած է։ Իսկ ծախը։ Ես սաչլիկ եմ, ձախ ձեռս ինչի համար լվանամ։ Տենաս ես խնձորի սոք, հա, թե անանասի։ Ազատ էդ։ Յախկես ձեթ էր։ Այո։ Լավ խմել եմ, միջև վերջ խմեմ, թե չէ իմ վրիսով պտի խմի։ Մի քանի հատ ձուտ եմ վրից։ Ես հումեր ձում։ Ես էր հում։ Սրանք են հում։ Ազատ, քո ուղեղը ավելի հում է։ Ես արդեն տանն եմ, կարակ ինձ վառեք ու մոխիրս քամուն տակ։ Բարերեկո ձեթ, ինչ կխմես։ Ոչ մի բան։ Դե ես քեզ մի բաժակ ոչ մի բան, վերցրու խմի։ Ազատ էսի չես անում։ Ուզում եմ խոհանոցը բարձր ճարան սարքեմ։ Իսկ չես ուզում ինձանից հարցնես, կարելի է, չի կարելի։ Ես քեզ հիմա նենց առաջարկ կանեմ, որից դու չես կարա հրաժարվես։ Ազատ, այս կյանքում մի առաջարկ կա, որից ես չեմ կարա հրաժարվեմ։ Ապա։ Որ գաս առաջարկես, քեզ ես տնից դուրս շպրտենք։ Ես բոցեր ես անում ձյաց։ Սենց ասեմ, ես պատրաստ եմ ամսեկան այս տարածքի համար $500 փող տամ։ Ես էլ առաջի ամսվա համար։ Ես փող չկա մեջը։ Գիտեմ, հելը որ մենակ ծրարն եմ ճարել։ Մի հատ գարեջուր տամ տոպկես ձյաց։ Կարելի է։ Սպասի մի հատ վարպետորեն բացեմ։ Հաջող Ազատ։ Լավ, սպասի։ Մենք չենք թողում, որ մեր հաճախորդները հիասթափված գնան։ Իմ ֆիրմայում կոկտեյլից խմի, նոր գնա։ Ես ինչ լավ հոտ է գալի։ Ես ո՞նց ես պատրաստ է։ Ջրի հետ ամանե հեղուկ եմ խառնել։ Գառնիկ, արի նստի հետդ կարևոր բան ունեմ խոսալու։ Եթե ուզում ես երեխեքին տնից դուրս հանենք, հանգիստ ապրենք, ես համաձայն եմ։ Արդեն մեծ են, թող գնան իրաց գլուխը պահեն։ Գառնիկ, ուրիշ բան եմ ուզում ասել։ Եթե ուզում ես իրանից բաժանենք, պրոբլեմ չկա։ Հենց վաղը կարաս գործերը տանես տաս դատարան։ Համեկել ես համաձայն չէ, որ մեր ունեցվածքը հավասար կիսվենք։ Մինչև վերջ լսի, Գառնիկ։ Մի քիչ առաջ զանգեցին տուն, ասեցին, այն քոնկեր Հայկազը որ կա, Հա, էլ չկա։ ոչ չկա։ Բաուրա, Դե գնացել է։ ուր։ Այնտեղ որտեղից էլ չեն վերադառնում։
Բարելոց ջոյս։ Բարև Ազատ։ Այդ ինչ ես անում։ Հորդ կոստյումն եմ հարթուկում թաղման համար։ Ոնց։ Այս պապան մեռել է, ես չէի ասում։ Ոնց տենց արագ, երեք է հետո խոսում ստեղ նստած։ Պապ, ես դու չես մեռել։ Ազատ, այսօր պապային հանգիստ թող։ Ցավակցում եմ, պապ ջան, սիրտդ լեմպայի ցավը տանեմ։ Եսի մե։ Ինչի Աստված միշտ լավերին տանում։ Սաղիս վերջն էլ էտա, պապ ջան։ Երիք հապուշ խոսաս։ Պապջան, մի հատ ռոզվի շորիկ եմ տեսե, փող կտես առնեմ։ Մարդու սրտով գնա, ինչ ռոզվի շորիկ, թաղում ա գնում։ Ոյ, կներես, պապջան, չգիտեի։ Այդ դեպքում փող կտես, մի հատ սև շորիկ առնեմ։ Հա, ոնց ես գառնիկ։ Ոնց պետք է լինեմ։ Էս ինչ հողա ջեբդ։ Վերցրել եմ որ գցեմ փոսը։ Այդ պայն մտքերով ընկա, երևի լցրել եմ գրպանից։ Բայմացար, ինչից մահացավ։ Ասում են լոտկայով գնացել էր ձուկ բռնելու։ Կարթի վրա մեծ ձուկ ա անկել, այս ձուկը քաշել ա։ Հայկազս հավասարակշռությունը կորցել ա, ունկել ա ջուրը։ Ինքն էր ուզում ձկանը բռներ, ձուկը իրան բռնեց։ Բա լողալ չգիտեր։ Պարզվում ա չէ։ Չոնում ես ինչ բանա կյանքը ռուզը։ Այսօր կաս, վաղը չկաս։ Հա, գառնիկ ջան։ Ռուզան, դու գալու ճանապարհին գիտես ինչ էի մտածում։ Այսքան ժամանակ ես սխալ եմ ապրել։ Կյանքս չեմ վայելել։ Կնոջս ու երեխեքիս սերս ցույց չեմ տվել։ Վախ, գառնուկս ոնց որ սերիալ նայեմ։ Բայց սրանից հետո ես ուրիշ ձև եմ ապրելու։ Քանի որ չգիտես քեզ ինչքան ա մնացել։ Ռուզան, ես քեզ սիրում եմ։ Ես էլ քեզ եմ սիրում, գառնիկ ջան։ Ռուզան, ես քեզ այնքան եմ սիրում, որ նույնիսկ ավետ բարսեղանը բառը չի կարա գտնի, որ նկարագրի այդ սերը։ Լավ, գառնիկ ջան, թող գնամ ուտելու բան պատրաստեմ։ Ես էլ եմ գալի հետդ։ Գառնիկ ջան, թող գնամ, լավ։ Թողնում եմ, բայց հեռու չգնաս կյանքս։ Ես խունկն էլ եմ մոռացել լցնել։ Ոնց եք իմ թանկագին երեխեք։ Մենք լավ։ Դու լավ ես։ Դուք աշխարհի ամենալավ երեխեքն եք։ Ոնց, ես էլ։ Դու ամենաշատը։ Պապ խմած ես։ Չէ։ Բա ինչ։
Ուղղակի ես հասկացել եմ, որ քիչ եմ ասել։ Ես ձեզ սիրում եմ։ Սրանից հետո ուրիշ ձև է լինելու։ Դզեց։ Դե ոչիկ, արի նստի գիրկս։ Արի։ Կլինի ես էլ գամ։ Երեխեք, ես ձեզ սիրում եմ։ Եկեք խաղը կիսատ մնաց։ Սպասեք, բա չեք ուզում ասեք, որ ինձ սիրում եք։ Ես քեզ սիրում եմ։ Սպասեք, տես չէ։ Ամեն մեկդ նայեք աչքերիս մեջ ու սրտանց ասեք։ Ես քեզ սիրում եմ, պապ ջան։ Ես քեզ սիրում եմ, պապ ջան։ Ես քեզ սիրում եմ, ձյաձ։ Այո, հավատացի։ Երեխեք արագ կերեք, որ դասից չուշանաք։ Ես կարամ դանդաղ ուտեմ։ Ես ոչ դաս ունեմ, ոչ գործ։ Ոչ էլ ապագա։ Ասա դե ճաշը առանց ձենք էր։ Սենց լավ է։ Պրիվետ բոլորին։ Գառնիկ, ես ինչ ես հագել։ Միշտ երազել եմ սենց ազատ ոչի մեջ հագնեմ, թե չէ սաղ կյանք են ստրուկի շորերով էի բան գալիս։ Ես քեզ սիրում եմ, Ռուզա։ Ես քեզ սիրում եմ։ Քեզ եմ սիրում։ Ես քեզ սիրում եմ։ Պապան լրիվ ձեռից գնում է։ Գառնիկ սոված ես։ Շատ։ Բայց առաջարկում եմ բրդուշներ սարքես, երեխեքից վերցնեմ գնամ այգի, պարկենք խոտին, մաքուր օդին պիկնիկ անենք։ Բայց մենք դասի ենք։ Այսօր էլ դասի մի գնացեք։ Ձեր սիրելի հայրիկի հետ անցկացրեք։ Հա? Դե դավայ, ներկացեք։ Այ։ Ռուզան։ Հա, լավ անցավ։ Մամ, մենք պապայի համար շատ ենք անհանգստանում։ Շատ տարօրինակ բաներ էր անում։ Ինչ էր անում։ Չէր թողում գայինք տուն։ Ասում էր գիշերը եկեք էս այգում մնանք ու իրար գրկած լուսաբացը դիմավորենք։ Այգում գոռում էր կյանքը վայելեք ու շների հետ խոտերի մեջ թավալվում էր։ Մոտենում էր անծանոթ մարդկանց, ասում էր կյանքը մի ակնթարթ է ու պոչվում էր։ Ուղղակի ձեր պապայի մոտ հիմա շատ ծանր շրջան է։ Ինքը իր մտերիմ ընկերոջն է կորցրել։ Ճիշտ է, ինքը հիմա մի քիչ իրան տարօրինակ է պահում։ Նենց որ մի անհանգստացեք, երեխեք ջան, ամեն ինչ նորմալ է։ Ես արդեն տանն եմ, եկեք սաղից սիրեմ։ Էս էլ է նորմալ։ Այս արդեն նորմալ չի։ Երեխեք բարձրացեք վերև։ Գառնիկ, ես ինչ համազերից վիճակը։ Ռուզան, ես միշտ երազել եմ Ջոն Լենոնի պես երկար մազեր ունենամ։ Գառնիկ, ամոթա հանի այդ պարիկը։ Միջև իմ բնական մազերը չերկարեն ու չդառնան այս պարիկի չափ, չեմ հանելու։ Հիմա ինչ։ Ուզում ես ասես, այս մազերով քեզ լավ ես զգում։ Վայ, չես պատկերացնի նենց հա դուրս գալիս, որ վազում եմ, ու այս մազերս քամուտակցես գնում գալիս է։
Գառնիկ, ես հասկանում եմ, որ Հայկազի մահը ծանր է ստանում, բայց դու կամանց ցնդում ես։ Այո, ես ցնդում եմ, բայց միայն քո սիրուց։ Yesterday, all my troubles seem so far away. Արի մոտս, ասում եմ արի մոտս։ Չէ, Գառնիկ, Ինչի, հանի այդ բարիկը։ բարեկը քեզի չա խանգարում, արի գառնուկիդ մոտ։ Չէ, ես խուզած գառնուկներ եմ սիրում։ Եթե մազերս խանգարում ա, կարամ հավաքեմ։ Իմ մոտ նենց տպավորություն ա, ոնց որ քեզ Իգոր Նիկոլաևի հետ դավաճան եմ։ Выпьем за любовь, как блестят сейчас твои глаза. Մինչև բարիկդ չհանես, ոչ մի բան։ Բարի գիշեր։ Ինչ ես անում, Գառնիկ։ Մազերս եմ ֆենում, Թող քնեմ, Գառնիկ։ ռուզան գործի եմ, չեմ ուզում գզգզված մազերով գնամ։ Ռուզան, Ասա։ ինչ ես կարծում, չարժի մազերս կյաժ ներկեմ։ Չէ դու իրոք ցնդել ես։ Այսօրվա նախաճաշը որոշեցի ես պատրաստեմ։ Յախք, պապ, մազը տնգել է ձվածեղի մեջ։ Իմ մոտ էլ մաս կա։ Իմ մոտ էլ մաս կար, բայց դենց համով էր։ Այսօր երազիս Հայկազներ եկել։ Ասում էր ոնց ես, տնեցիք ոնց են։ Չասեցիր, ինչ գնացել ես, տնեցիք շատ վատ են։ Հետո նստեցինք երկար խոսեցինք։ Ասում էր ապրես, վերևից նայում ուրախանում եմ ոնց ես կյանքը վայելու։ Դե կերեք, որ իրար հետ գնանք անտառ թիտեռնիկներ բռնելու։ Ես չեմ կարա, պապ, դասի եմ։ Ես էլ եմ դասի։ Ափսոս, Ինչ դաս, այսօր Կիրակի է։ ճիշտ։ Այսօր Կիրակի է, ապրես ազատ, հա։ Ապրես, Ազատ։ Շատ ապրես, Ազատ։ Դե վեր կացեք, թամբալներ։ Ես ինչքան վազեցինք թիթեռների հետևից։ Վաղն էլ ուզում ա արագածը բարձրանանք։ Առաջ լավ չէր, որ պապան հետներս չէր շփվում։ Նորմալ ապրում էինք։ Ճիշտ է, մի բան պետք է անենք, որ պապան առաջվա նման անհավես դառնա։ Բայց ինձ պապայի ցնդած տարբերակը դուր է գալիս։ Չենք է կասկածում։ Միակ մարդը, ով կարա պապային փոխի, այդ Հայկազ դյադյանա։ Բայց Հայկազ դյադյան չկա։ Ազատ, հələ գնա մեր սենյակից դինամիկները բեր։
Միշտ երազել եմ գիտար նվագեմ։ Բարև, Կարմիկ։ Ո՞վ է։ Քո անկեր Հայտասի հոգինա։ Ես ինչի՞ ա ձենդ փոխվել։ Մի քիչ կրսել եմ։ Բա ինչի ես եկել։ Հետդ խոսալու բան կա։ Ուշադիր լսի, քեզի չեմ ասում։ Հասա Հայկազ ջան, ինչ ասես կանեմ։ Կարմիկ, ամոթա, այդ բարիկը հանի շպրտի մի կողմ։ Հանեցի Հայկազ ջան։ Այդ չայլակար շորերն էլ հանի, քեզ չի սազում։ Հետո Հետո որն է, ինչ ես եկել այդ խեղճ երեխեքիդ հետևից, հասկացամ, որ սիրում ես, բայց սիրելուն էլ չափ կա, ձև կա, բա ինչ անեմ Հայկազ ջան։ քեզ պայնից ոնց որ միշտ եղել ես։ Հեղավ ցավը տանեմ, ոնց ասում ես տենց կանեմ։ Դե ես գնացի, մեր կողմերը երևաց ձեն հանի։ Ռուզան ջան, այսօրվանից ես արդեն են 5 առնիկն եմ։ Ինչ լավ է։ Ես էլ արդեն անհանգիստ էի հոգեկանիդ համար։ Բա ոնց որոշեցիր։ Դե Հայկազի հոգին եկավ, ասես գառնիկ հերիքա ընտանիքը տանջես։ Հայկազ, դու նստեղ ես։ Մեր Ռուզանն է եկել։ Պարզա, փաստորեն ավելի է սրացել վիճակդ։ Հայկազ, Ապրես Լևոն լավ բաներ մտածել։ Փաստորեն, այս մեթոդով ինչ ուզեն կանի պապան։ Մարի համբերի, այդ վաղը։ Իսկ ինչի վաղը որ։ Կարմիկ, էլի Հայկազն ա եկել։ հա Հայկազ ջան։ Կարևոր բան մոռացա ասեմ։ Մարին մի 20,000 դրամ փող տուր։ Խեղճ երեխեն հին շորերով ա ման գալիս։ Հայկազ ջան, գիտես քեզ ինչքան եմ հարգում ու սիրում, բայց մոտս մի կոպեկ փող չկա, չեմ կարա տամ։